Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով Ստեփանակերտում նոր բազմաբնակարան շենքեր են կառուցվում։ Թումանյան փողոցի հարևանությամբ նախկին կարի կոմբինատի տարածքում մի ողջ թաղամաս է բարձրանում։ Նախագահ Արայք Հարությունյանն այցելել է շինհրապարակներ և տեղում ծանոթացել աշխատանքների ընթացքին։ Արդ Շինարար ընկերության կողմից սկսված կառուցապատման ծրագիրը պատերազմից հետո փոխանցվել է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Կառուցվում է 15 մուտքով 153 բնակարան։ Շինաշխատանքները ավարտական փուլում են, ընթանում են ենթակառուցվածքների մոնտաժման աշխատանքները։ Դեկտեմբերի 1-ին 2 մուտքի 40 բնակարանները տրամադրվելու են ծրագրի առաջին փուլի առաջին շահառուներին։ Բնակարանները բաղկացած են 2-3 սենյակներից։ Ընթացքում արդեն կահավորվում, ակրման աշխատանքները իրականացվում, բարեկարգման աշխատանքներ, ինժեներական աշխատանքներ, որոնք որ շատ ավելի անհրաժեշտ են այս պահին, ուղղակի արագացած տեմպերով պետքա կարողանանք մինչև ամսի 1-ը, դեկտեմբերի 1-ը ամբողջությամբ ջուրը, գազը, հոսանքը կոյուղին ամբողջ շահագործման հանձնենք, որ բնակչությունը կարողանա արդեն շահագործի և հանգիստ ապրի։ Թաղամասի մնացած 113 բնակարանները շահագործման կհանձնվեն մինչև դեկտեմբերի վերջ։ Ծրագրի ընդհանուր արժեքն է 6 միլիարդ 300 միլիոն դրամ։ Կաթի կոմբինատի տարածքում Թումանյան 82 հասցեում բազմաբնակարան շենքը նույնպես կառուցվում է հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Շենքը ընդհանուր ինքը 1000 կարկասային շենք է, կազմված է 10 հարկից, որից 9 հարկը բնակելի է և 1-ը պատվալային հարկ ծառայել է որպես ապաստարան։ 108 բնակարաններից 92, 18-ը 3 սենյականոց են։ 10 հարկանի շենքի վերելակի աշխատանքն անձամբ ստուգել է նախագահը։ Բազմաբնակարան շենքի կառուցումը սկսվել էր մինչև պատերազմը ու նախատեսված էր նորապսակ ընտանիքների համար։ Այդ իսկ պատճառով գերակշռում են 3 սենյականոցները, իսկ 4 սենյականոց բնակարան ընդհանրապես չկա, ինչը ենթադրում է, որ բազմազավակ ընտանիքներն այս շենքից տուն չեն ստանալու, ասում է բնակարանային հարցերի կոմիտեի նախագահը։ 4 սենյականոցի շահառուն հնարավոր է բնակարան ստանա երկրորդ փուլում, արդեն հաջորդ շինարական աշխատանքները երբ ավարտին հասնեն այդ շենքերից։ Այս պահին կահավորվում են բնակարանները, դրանք կհամալրվեն նաև կենցաղային տեխնիկայով։ Հանձնվելու են բնակարանները լրիվ կահավորված, բացարձակ կահավորված գազի կացաներով, ընդհանուր կենտրոնացված ջերուցման համակարգով, բոլոր մի խոսքով բոլոր պատրաստ բնակարանը հանձնվելու են մեր շահառուներին։ Պետությունը կհոգա նաև նրանց բնակարանային խնդիրները, ովքեր ցանկանում են օգտվել երկրորդային շուկայից, իսկ Հադրութից տեղահանվածների համար կառուցվում է առանցին թաղամաս Աչափնյակում։ Բայց Հադրութի զոհված ընտանիքներին իհարկե կընդգրկենք եւ այս շենքերում եւս նրանց բնակարաններ կտրամադրենք, եթե շնչերի քանակը բավարարի եւ ասենք նորմալ բնակ պայմաններ կարողանանք նրանց համար ապահովել։ Շինաշխատանքներն ընթանում նաև Ստեփանակերտի նախկին 6-րդ դպրոցի տարածքում, այն կվերափոխվի բազմաբնակարան շենքի կրկին Հայաստան հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Նախկին 6-րդ դպրոցի շենքը վերակառուցում է 30 բնակարանանոց 2 առանձին շենքերի, որը նույնպես մինչև տարվա վերջ հանձնվելու է շահագործման, նույնպես մեր տեղահանված և այլ սոցիալական խմբերի ընտանիքներին։ Ընդհանուր առմամբ մինչև 2021 թվականի ավարտը մոտ 300 բնակարան է հանձնվելու շահագործման, շահառուներն ընտրվելու են ըստ առաջնահերթության։ Կտրամադրվեն առաջնային զոհված ու տեղահանված մեր ընտանիքներին, մեր հայրենակիցներին, ինչպես նաև շուշեցի մեր հայրենակիցներին, նրանց հետ զուգահեռ բնակարանները կտրամադրվեն նաև պահեստազորի զինծառայողներին, ինչպես նաև գործող զինծառայողներին, Արցախյան առաջի պատերազմի փախստականներին և սոցիալական այլ խմբերին։ Տեղահանված բնակիչներին բնակարաներով ապահովելու ծրագիրը ավարտվելու է 3 տարվա ընթացքում։ Սինվեն համբերությամբ և ովքեր որ ցանկություն ունեն ապրելու Արցախում, կառավարության կողմից բնակարանների տրամադրման հարցը պարտադիր լուծվելու է։ Առաջիկայում բնակարանային հարցերի կոմիտեն գործելու է նոր Սասունցի Դավիթ 2 հասցեում։ Հաշվառման համար բնակիչները կարող են դիմել։ Կառույցի պատասխանատուն վստահեցնում է, գործելու են թափանցիկ։ Շահառուները հիմնականում բոլորն էլ 44 օրվա ընթացքում են շահառու դարել և պետք է այդ արդարության սկզբունքը պահպանվի ու կպահպանվի։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, Տիգրան Պետրոսյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։